աղջիկներս, ինչպես եք, սիրուններս, գեղեցկուհիներս, գնահատվածներս, սիրվածներս։ Շնորհավոր սիրո տոնը։ Ովքեր որ արդեն սիրահարվել են, դեռ ընտանիք չեն կազմել, Աստծո այդպես օրհնությամբ ստեղծեք ձեր գեղեցիկ ընտանիքները, միշտ սիրեք, սիրվեք, ընտանիքի ամրությունը պետք է այսպես ամենաառաջին տեղում լինի, եթե ուզում ես ամուր ընտանիք, պետք է ամենաառաջին ընտանիքում լինի սերը, հարգանքը, մեկը մյուսի նկատմամբ նվիրվածությունը, դա միայն չի վերաբերում կնոջը, նաև վերաբերում ամուսնուն, ընտանիքի բոլոր տան անդամներին։ Եթե ուզում եք ունենալ առողջ հարաբերություններ ընտանիքում, պետք է ամենաառաջինը իրար չանենք, սիրենք, սիրենք և գնահատենք, որպեսզի արդյունքում ունենանք ամուր, գեղեցիկ, օրինակելի ընտանիք։ Հիմա, քանի որ սիրո տոնն է, այն որ ասում որ տոն այսօր։ Ну, տոնը կապ չունի, միշտ էլ պետք է մենք մեր խնամքով զբաղվենք։ Հա՞։ Ամեն օր էլ պետք է կնոջ համար տոն լինի։ Հա, Էրիկ ջան։ Արի, այս արի, ես դուրս գամ։ Խոսում էի աղջիկներ ջան, Արմինեն զանգեց, դուրս եկավ, այդ ընթացքում արդեն դիմակը դրել է։ Հիմա դիմակը այստեղ պետք է մնա 15-ից 20 րոպե, հետո պետք է հանենք ու ակուրատնի մասաժ անենք։ Չենք լվացվելու։ Իշո կարանք ուղղակի մաքրենք մի թեթև ու վերջ։ Գրված է, որ ամբողջովին չմաքրեք, որպեսզի ինքը այսպես մաշկի մեջ ներքաշվի։ Նռան դիմակ է սիրուն, հոտը անուշ, ինքը բավականին լավ հաստ է, այն բարակ, չգիտեմ, մի քանի անգամ դիմակներ եմ վերցրել, ընդհանրապես լավ չի եղել։ Այս անգամ դիմակների տեղը փոխել եմ, ոչ թե խանութից եմ, այ խանութից եմ գնում, բայց ոչ մթերային, սննդային, այլ այն խանութներից, որտեղ որ հենց վաճառում են դիմահարդարման պարագաներ, մազերի հետ կախված և այլն։ Так, սենց ենք անում, պարանոցը նույնպես լավ մասաժ ենք անում, աղջիկեք ջան։ Ինչ անում չենք անում, պարանոցի մասին չենք մոռանում, որ իրան էլ ա պետք խնամել։ Դե ինչ, աղջիկներս, կանցնի 15-ից 20 րոպե, կհեռացնեմ ու նորից կմիանամ ձեզ, կպատրաստվենք ու կգնանք, կնշենք մեր Վալենտինը։ Տորթ եմ թխել, տեսել եք արդեն, սուրճ կդնեմ սիրուն, քաղցրի դեսերտ, անձրև ա գալիս, եթե Աննան կարողացան գան, ավելի լավ, եթե չեկան, վաղը մենք կգնանք, տեսնենք։ Բայց չի ուզենի պաչերը երկար մնար։ Ինչ անեմ, որ հեռացնեմ, պաչերը հանում, հետո նոր հիմա, որովհետև պաչերը որ երկար ա մնում, վառում ա աչքերիս տակը։ Մոտավորապես արդեն 15 րոպե պաչերը մնաց, սենց հանեմ, հա։ Որովհետև ինքը ահա որ վառում, նենց ա եռացնում, աղջիկեք ջան։ Իմ աչքերի տակը հաճախակի ա ուռում։ Պետք է գնամ խորհրդակցեմ, տեսնեմ ինչից ա։ Ուղղակի ուռում ա, ինձ թվում ա գիշերները չքնելուց ա։ Համ ուշ եմ քնում, մոնտաժ եմ անում, հետո գիշերը երկու անգամ էլ Լինային եմ արթնացնում, տուալետ բերում ու տենց կարելի ասել, ես գիշերը նորմալ չեմ քնում։ Արդեն նկատած կլինեք գիշերվա ժամը 3-ին, 4-ին, 2-ին ձեզ մեկնաբանություններին եմ, ձեր մեկնաբանություններին եմ պատասխանում, ու ժամերին եմ, հա, պատասխանում, որովհետև իմ ազատ ժամանակը այդ ժամանակ ա։ Կմիանամ, արդեն կհեռացնեմ դիմակը, կգամ ձեր հետ կխոսենք, կպատրաստվենք, կդիմահարդարվենք եւ այլն։ Ես միացած ես աղջիկներս, դրսում շատ հավես եղանակ է, որ անձրևը դանդաղ գալիս է, ոնց որ գարուն լինի։ Հիմա երեսս ահա որ սենց Հայ ջան, բացես, նոր զարթնար։ Հիմա աղջիկներս, հա, ասա, արդեն անցել է մոտավորապես 15-ից 20 րոպե ու տեսեք ինչպես է փայլում, պսպղում, սպիտակել, հələ մի հատ նայեք, գովազդ չեմ անում, հանկարծ չմտածեք դիմակը գովազդ եմ անում, ուղղակի իսկապես սիրուն, գլատկի։ Կարևորը սնուցվում է մաշկը շաբաթը 1 կամ 2 անգամ, ամենա, եմ որ ասում եմ, քարը ճաքի 2 անգամ շաբաթը դիմակ եմ դնում։ Կարից աղջիկներս կրեմը, կարի վրա գրած է тональный крем, легкая текстура и ровный тон։ Ինքը ուրիշ անուն չկա գրած, հա, սենց անեմ, որ սենց տեսնեք։ Համարն էլ 02 է։ Բեժվի։ Ահա, շատ թեթև եմ ես հիմա հարդարվում, շատ։ Էս իմ չոտկը, աղջիկներս, արդեն 10, 11 տարի, նու 15 տարվա չոտկ է, որ ոչ տեսքն ա գցե, ոչ գույնը, Օլիֆրեմից է։ Մենակ Օլիֆրեմ բառն ա կորել, տառերն ա կորել։ Իսկ ինքը ընդհանրապես այսպես ամբողջովին նոր ա մնացել։ Մազիկները ընդհանրապես դուրս չի գցում, այն որ հետս գալիս ա։ Չի ծերանում էլի։ Այդպես։ Հիմա մոխրագույն ենք դիմահարդարվում, մոխրագույն թե կարիճնի, սպասեք։ Կարիճնի մի քսենք։ Ահա։ Մարիան, Սոֆիան քնած են, դրա համար դեռ անանք չեն եկել։ Հուսանք երեխեքը շուտ կարթնանան։ Իմ երեխեքս էլ արթնացել են, արդեն տորթ են ուզում, ասում եմ, համբերեք, հարսի կանգ նոր։ Մի փոքր փայլ ենք տալիս, կեսուրս ասում եմ, այդ փայլերը որ գցում ես, ոնց որ լաց եղած լինես, նենց ա փայլում աչքերի տակը։ Սիրում եմ փայլեր։ Այսպես, ի դեպ Սուսան տատիկը լավ օպերատոր է, աղջիկներս, այն որ կարելի ա։ Անցած վլոգում նենց սիրուն օպերատորություն արեց, որ այն որ կարելի ա ընդունել աշխատանքի Սուսան տատիկին որպես օպերատոր։ Բա։ Սիրուններս, շնորհակալ եմ ձեր ջերմ խոսքերի համար, անչափ զգացված եմ։ Ապրեք շատ, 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 որ այդքան ջերմ եք, այդքան ընտանեկան եք, սենց որ տաք ընտանիքից եք էլի դուրս եք, դուրս եկած տաք, տաք են, որ ամեն ինչ նկատում եք, գնահատում եք, ի սրտե զգացված եմ, աղջիկներս։ Մրքուրներս, հորքուրներս, հարազատներս, ոնց ասեմ, ապրեք շատ, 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 ապրեք, որ իմ կողքին եք, աջակցում եք, գնահատում եք։ Նոր առած շրթներկն ես լավն, այս էլ ա սենց սիրուն մատվի։ Մնաց տուշ, բայց չեմ ուզում տուշ քսեմ։ Տուշից հետո էլ այնքան եմ լվացվում, մինչև աչքերս մաքրվում ա։ Մեկ-մեկ էլ մոռանում եմ, տրորում եմ։ Հələ գրեք տեսնեմ դուք իմ նման եք, թե չէ։ Նենց եմ մեկ-մեկ մոռանում, որ քսված եմ ու անդադ աչքերս տրորում եմ։ Ու բոլոր այդ քսվածը միանգամից ընկնում է ջուրը։ Բայց պետք է հագուստս փոխեի, նոր տուշը քսեի։ Լավ, դե սիրուն կհանեմ, չեմ փչացնի դիմահարդարումս։ Այսօր Գեորգիին նվեր չեմ առել, աղջիկներ ջան։ Փետրվարի 23-ին, 2-ում, ասում եմ, Գեորգի ջան, ինձ ման նվեր ունես, ասում է, չէ, Աննա ջան, մարտի 8-ին։ Ասեղավ, դե, ես էլ կհետաձգեմ փետրվարի 23-ին նոր նվեր կառնեմ։ Պատվեր ես անում, այնքան ուշ է պատվերդ գալի հասնում, որ մեկ կա պատվեր ես անում, հաջորդ օրը ստեղ է, մեկ էլ կա պատվեր ես անում, այնքան է ձգձգվում, որ ասում ես ավելի լավ է գնայի խանութից առնեի, ոչ թե պատվիրեի։ Ահա, տուշն է, տուշս կլասիկ է, տուշիցս եք հարցնում, Աննա ջան, ինչ ֆիրմա է։ Կլասիկ։ Ես կլասիկից այն կողմ տուշ չեմ տեսնում։ Հիմա հագուստս էլ փոխեմ, մազերս ուղղեմ ու վերջ։ Այնքան է երկար են մազերս, ուզում եմ կտրեմ, բայց ափսոսում եմ կտրեմ։ Ասում են, Աննա ջան, քիչ խաղա մազերիդ հետ, բայց այդքան չեմ էլ խաղում։ Երբ եմ մազերիս հետ խաղանում, չգիտեմ։ Մեկնաբանություններ շատ ա գալի մազերի հետ կապված, դիմակների հետ կապված։ Սպասեք, հագուստս փոխեմ ու միանամ ձեզ։ Ահա, վերջ սիրուններս, ընդամենը քանի րոպե ա, 8 րոպեում պատրաստվեցի։ Դե ինչ աղջիկներս, ես ցանկանում եմ լիքը սեր, ջերմություն, առողջություն ամենակարևորը, խաղաղություն։ Արդեն մյուս ալիքում 6600 հոգի ենք, որի համար անչափ շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալ եմ, որ այնքան ակտիվ եք, ակտիվ միանում եք, մեկնաբանում եք, լայքում եք, ապրեք շատ, շատ, շատ։ Ձեզ լիքը պաչիկներ, սրտիկներ, որ սենց են անում է, այսպես։ Ապրեք, զգացված եմ շատ, շատ, շատ։ Շուտով կդառնանք 7000, 8, 10 ու տենց կմեծանանք։ Մենք միայն փնտրում ենք մեր նմաններին, իսկ ովքեր մեր դեմ են, մեզ չեն հասկանում, մեր արած գործը սխալ են հասկանում կամ սխալ են այսպես, հա, դատում, մենք իրանց ուղղակի ասում ենք հաջողություն ձեզ, ես և դուք էլի, որովհետև մենք փնտրում ենք այն մարդկանց, ովքեր մտածում են մեր նման, մեր մեծ ընտանիքի նման։ Իսկ ովքեր որ իրենց չեն գտնում մեր ալիքում, ես ուղղակի ձեզ խնդրում եմ սիրով, կարող եք դուրս գալ և գնալ։ Անտեղի այդպես ինձ չհետևել, անտեղի մեր օրը չփչացնել ձեր մեկնաբանություններով։ Եթե ուզում եք ինչ-որ բանով ինձ, ասենք, խրատ տաք, հա, ասեք, Աննա ջան, էս ինչ բան ասենք չի, կարող եք սիրուն, հանգիստ ինձ գրեք, ասեք, Աննա ջան, էս ինչ բան էսել չի, էսպես արա, բայց հրամայական մեկ գա ինձ գրեի, հետո եթե ես էլ սենց մի քիչ սուր պատասխանում եմ, արդեն վերջ։ Բարի Աննան վերածվում ա, չգիտեմ, դեմքը բացվում ա, չգիտես ինչ ա դառնում։ Աննան ոնց կա, նենց էլ կա, Աննան չի չարանում ոչ մեկի հանդեպ, և ինչը կա, այդպես էլ ցույց ա տալիս առանց ձևականությունների, ինչ որ, ոնց ասեմ, մի խոսքով սենց զգում եք, չէ՞, լիքը բան կա կուտակված, ուզում եմ խոսամ, բայց էլի չեմ ուզում խոսամ, ուզում եմ սենց ամեն ինչ անցնի գնա։ Եթե դուք ձեզ չեք տեսնում իմ ալիքում, ուղղակի սիրուն դուրս եկեք, որովհետև ստեղ ձեր տեղը չի։ Ստեղ այն մարդկանց տեղն է, ովքեր ադեկվատ են, ովքեր սիրված են, գնահատված են, կայացած են այս կյանքում ու գնահատում են դիմացինին, որին էլ ես եմ գնահատում։ Իսկ եթե դուք ստեղ ձեզ չեք գտնում իմ էջում, դուք ուղղակի սիրուն դուրս եկեք։ Ես ձեզանից չեմ նեղանա, ձեզ ոչինչ չեմ ասի։ Մեկ։ Ասել մոտիկ գնա։ Ասել մոտիկ։ Ասեք սիրահարներ։ Շնորհավոր։ Ձեր տոնը։ Դե փչեք։ Պապա մեր, մամա մեր։ Էլա, ասել չելա։ Մոտիկ։ Յա։ Հետո բեր։ Արսեն, մոտիկ գնա։ Давай, փչեք։ Մեկ, երկուս, երեք։ Արի։ Աղջիկներս մերոնք գնացին, ես ու Սուսան տատիկը հյուրասենյակը հավաքեցինք, մինչև Սուսան տատիկը ամանները լվաց, ես այստեղ մաքրեցի, վերջացրեցի։ Հիմա երեխեքս պառկել են, որպեսզի քնեն, իսկ ես նկարն եմ հավաքում։ Այս նկարից եք հարցնում՝ Աննա ջան, ինչպես ես կպցնում, հիմա ձեզ ցույց կտամ, համ կլեն ինչպես եմ վերցնում, ես էլ չգիտեի, իմ հետևորդուհիս ինձ գրեց, այսինքն իմ հետևորդուհիները, որովհետև երկու հոգի են գրել, և բացատրեցին ինչպես կարելի է ճիշտ անել, որպեսզի կլեն խնայենք։ Կլեն վերցնում ենք աղջիկներս, նորից փակում ենք, որպեսզի չչորանա, մեզ երկար ծառայի։ Ինչ ա եղել։ Մենակ դու ես չայ խմում։ Պապիկին ու Էլինային։ Պապիկը բայց չայ ա խմում։ Լը հարցրու։ Հա։ Մամա, պապիկը։ Խմում ա պապիկը։ Էլինան է խմի, պապիկն է խմի, հա։ Դա, դե սպասի, ասա այո։ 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 Չեմ ասում, ասա ալո։ Էլինան պապիկի հետ չայ խմի։ Նոր պապիկը ասեց, ես չայ չեմ ուզում, դուք տեսնեք ինչ արավ պապիկին։ Պապիկի նայ։ Պապիկը չայ չի ուզում։ Ուզում։ Ուզում ա։ Դա։ Հələ հարցրու։ Նայ։ Հա։ Դա։ Հա, խմեմ, խմեմ։ Մամա։ Խմում ա։ Դա։ Այ Էլինա, վայ Էլինա։ Վայ, վայ, նա։ Վայ, նա։ Ես քեզ սիրում եմ։ Էտոշը։ Ты тоже։ Ուտեմ լեզուդ։ Րա, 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 րա։ Էլինա, Դու։ դու իմ կյանքն ես։ Դու դեդե։ Դու իմ սիրտն ես։ Դու դես։ Ես քեզ սիրում եմ։ Սիրում եմ։ Ասա ես Ես քեզ քեզ սիրում եմ։ սիրում եմ։ Ապրես։ Նայ։ Էլինայի մաման սիրում ա։ Մամա, սեջայ։ Աղջիկներս խաշի սեզոնը համարում ենք այսօրվանից փակված, այսինքն այսօր էլ խաշը վերջի անգամ եփում ենք ու վերջ։ Նայեք, ստեղ ինձ սիրուն պլիտկաներ ա։ Սուսան տատիկի սարքած հալվաներն ա, նայեք։ Ընդհանրապես չի փխրվում, փշրվում, ասում եմ, փխրվում։ Ինքը շատ փխրուն ա, բայց ամուր ա, ոնց որ պլիտկա լինի, հələ սպասի, տալիս, թե կտակ ա։ Հա։ Ընտիր հալվա է ստացվել։ Բայց պապիկը չայ էր ուզում։ Դա։ Դա։ Ուզում։ Պապիկը խաշ ա պատրաստում, վերջին խաշն ա, տարին փակում ենք։ Տարին։ Արդեն մի 10 օրից գնում ենք գարուն։ Օրերը տաքանում ա։ Էլ դժվար թե խաշ պատրաստենք։ Փորը առանձին ենք եփում, խաշը առանձին։ Ոտեր էլի։ Արդեն փորը պատրաստ է, մնում ա մնացածը։ Էդ ինչ բան է, ստոկա, ձեռք չտար, ստոկ կխփի։ Չի կարելի։ No, no, no. No, no, no. Մամա, no, no, no. Մաման, no, no, no։ Մեր ջուլբազը կորել ա։ Այսօր ամբողջ օրը ճվում, ճվում, ճվում եմ, չկա։ Մանեկա գնացի, չգիտեմ ուր ա գնացել։ Կամ դուռներն եկել ա, տարել են, կամ էլ ուր ա, չգիտեմ։ Մնում ա սենց դուրս գամ, ջուլբազը բերե բարձրանամ, տենամ որտեղից կգա։ Քեզ պեսով գցել եմ, բալես։ Հա։ Не пришёл. А, ջուլբազը не пришёл. Որտեղից բայց գնամ գտնեմ ես ջուլբազին։ No, no, no. Բասի։ No, no, no. Այ ջուլբազ, ջուլբազ։ 10 ժամ ա ջուլբազ եմ ճվում։ Այն ժամանակ մի հատ ջուլբազ էի ճվում, հայաթում էր, որտեղ ուզում ա լիներ, ձենս լսում գալիս էր։ Իսկ հիմա չկա։ Արի, Էլինա, բայց տաք ա, բալես, սպասի մի քիչ հովանա։ Հա, ով ա տարել, սիրտս վատ բան ա զգում, չգիտեմ։ Դեռ շատ պետք է եփի, չէ՞։ Մինչև ինքը Լավ, բան ինքը չվասվի։ յուղոտ ա, հա, պետք ա լավ սպիտակի ջուրը։ Արդեն գիտեք, չէ՞, այս ալյումինե կաթսաների մեջ որ եփում ենք, ալյումինը սևանում ա։ Այս վերջի անգամն այս տարի եփենք, վերջացնենք ու պետք ա շփեմ։ Իսկ թե ինչպես եմ շփում, բնականաբար ձեզ ցույց կտամ։ Եթե ունեք, դուք էլ կարող եք այդ ձև փայլացնել։ Ձեթ պետք չի։ Հա։ Ձեթ չէ, արա, կրանք սենց բան արի, մատ կիլկի վերցնես։ Կիլկի չէ, դի վտանգավոր ա, չէ, չէ, չէ։ Սենց փագած բան վերցնում։ Աջիկայա։ Բայց սենց զակատները կտանեն։ Հաչի չէ տանը։ Այդպես բաներ է, սա ջիգայա, սա շիրագա, կարողները, բացեմ ուտեն։ Սենց բան, կարողներ դրանց առնես։ Հաճո։ Դրա սենց առնես, անա, ո՞նց սենց առնես։ Եկել ենք զինվորի համար, պաստիլկա ենք պատրաստելու։ Հա ջան։ Դու ես ուզում ընտրես։ Արի, բալես, դու ինչ գիտես զինվորին ինչ ա պետք։ Собственные торговые марки помогают контролировать производство на всех этапах, сохраняя доступные цены. Так что за сметаной и творогом в Пятерочку. Սապոն։ Այտենց գրած ա, բալես, թղթի մեջ, ինձ ցուցակի մեջ գրած ա ինչ ա պետք։ Զուբնոյ պաստա, չգիտեմ ինչ, ամեն ինչը գրած ա։ Դու լավ ուտելու է անի, Անա ջան։ Հա։ Նվասվելու։ Հայ հային է զուբնոյ պաստա։ Դե տղեկը, Հա։ տղեկը Հազար լուրադուս եկե։ Տեսոք վեկալանք։ Остался еду. Еду. Еда. Самые вкусные. Դրանց կեչուպ թիվրեջը։ Չայ։ Мама, Հա ջան։ можно я выберу? Հա։ Ինչ ես ուզում։ Полезные продукты. Ահա։ Еда надо полезный, это еда էլի։ Мы постараемся полезный։ Հա։ Սենց էլ Այնտեղ полезный։ գնանք քաղցր տենանք ինչ կա։